Աննա բարև ձեզ, դուք եւս այսօր այստեղ եք սրբազան պայքարի հավաքին։ Խնդրեմ ձեր ակնկալիքները, որոնք են այս պայքարից։ Տեսնում եք, որ շարունակում են անընդհատ արշավներ իրականացնել պայքարի դեմ, համեցեք։ Միայն ես չէ, որ այստեղ եմ, մեր հազարավոր քաղաքացիների հետ միասին իմ հարյուրավոր կուսակցական ընկերներ, հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ, կառույցներից, մեր կենտրոնական գրասենյակից, մենք բոլորս այստեղ ենք մի ակնկալիքով, հույսով, այն ակնկալիքով, ինչ եղել ենք ցանկացած ազնիվ պայքարում Նիկոլ Փաշինյանի դեմ, որտեղ Նիկոլի դեմ պայքար նշանակում է պայքար հանուն պետության, հանուն հայրենիքի։ Նիկոլի դեմ պայքար նշանակում է այլևս բացառել եւ թույլ չտալ մեր երկրում դավաճանությունը։ Այդ դավաճանության համար ակնկալել իրավական քաղաքական հասարակական պատասխանատվությունը նաև։ Այդ հույսով ենք այստեղ, հայտնելու նաև մեր պատրաստակամությունը, այնպես ինչպես պայքարել ենք անզնուրած բռնաճնշումների դեմ, չընկրկելով ստի դեմ, կեղծիքի դեմ, փորձել ենք մեր ճշմարտությունը բարձրացնել։ Այս սրա մասին է կարծում եմ։ Բայց ինքը օրինակ ասում է Հայաստանի շահերից կբխեր, եթե ես հայրենասեր չլինեի։ Ես ուզում եմ մենք հասկանանք, թե Նիկոլ երբ որ ասում է հայրենասեր, ինչ նկատի ունի։ Ինքը հայրենասերը ադրբեջանցիների համար, այո, Նիկոլը Ալիևի եւ Էրդողանի նկատմամբ ան բացատրելի սեր ունի եւ ադրբեջանցիների շահերը հնարավոր եւ անհնար բոլոր ձևերով պաշտպանում է։ Նիկոլի շահերից կբխեր, եթե ինքը ունենար մի փոքր արժանապատվություն, դա իր շահերից կբխեր, որովհետեւ դրա ժամանակ այդ ընթացքում ինքը 21 թվականը կլներ, 20 թվականի պատերազմից անմիջապես հետո կլներ, 23-ը կլներ, հիմա կլինի, ինքը կկանգներ ու այդ բազմահազար քաղաքացիներին կասեր ներողություն, ես սխալվել եմ, եւ կգնար թողնելով հնարավորություն, որպեսզի մենք վերականգնվենք։ Իսկ ինքը մնում է մի բանի համար՝ բացառելու հայ ժողովրդի վերականգնումը, բացառելու նոր հաղթական շքերթները եւ միշտ կզած անարժանապատիվ կյանք ապահովելու համար։ Բաքվի բանտից Ռուբեն Վարդանյանը արձագանքել էր Փաշինյանի մեղադրանքներին, խնդրեմ ես մասով ձեր դինատականը։ Գիտեք, մեր ազգի խայտառակությունն է ուղղակի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ ազգությամբ հայեր կան Բաքվի բանտում։ Նիկոլ Փաշինյանը անձամբ Ալիևի եւ Էրդողանի հետ պայմանավորվել, թե ովքեր պիտի Ստեփանակերտից Երևան չհասնեն։ Այդ մարտիկ ոչ միայն Ալիևի գերիներ են, այլ նաև Նիկոլի գերիներ են։ Նիկոլը այստեղ Երևանում ունի քաղ բանտարկյաներ եւ ապահովեց բազմաթիվ արցախցիների ու հայերի տանջանքները հիմա Բաքվում։ Իշխանապետությունից հետո առաջի քայլը, որ պիտի արվի, նաև այս պատասխանատվության հարցը։ Պիտի հասկանանք, այդ ոնց է, որ այդ մարտիկ չեկա։ Այդ ոնց է, որ այն մարտիկ, ովքեր Նիկոլին այստեղ պետք չէին, հայտնվեցին Բաքվի բանտերում։ Եվ ազգային ժողովում ինքը հայտարարեց, որ իրականում 2020 թվականից հետո Հայաստանը պետականություն է ձեռք բերել։ Ինչի մասին է խոսքը։ 2020 թվականից հետո, իսկ ավելի ճիշտ եւ ավելի անկեղծ ձևակերպելով պիտի ասեմ, որ 2018 թվականից հետո Հայաստանը կորցրել է, Հայաստանը խաբվել է, այն շղարշը, որը ստեղծել են, որպեսզի մենք տեսնենք իբր բազմահազարանոց հրապարակներ, դա եղել է կոնկրետ արտաքին ուժերի ներգործությամբ, ազդեցության գործակալների միջոցով, հավաքագրված խմբերով կազմակերպած եւ Հայաստանում իրականացրած իշխանության բռնազավթում։ Պիտի իրավաքաղաքական գնահատականի արժանանա նաև հաջորդ իշխանությունների կողմից 2018 թվականին տեղի ունեցածը։ Հայ հասարակության մեջ որքան էլ քաղաքական միտքը միշտ եղել է սուր, խոսքը ազատ, բայց երբևէ որևէ մեկը դագաղներով իշխանության չի եկել։ Իսկ Նիկոլ Փաշինյանը իր 2018 թվականի իր տերերի կազմակերպած դագաղների մեջ թաղեց մեր պետականությունն ու հաղթանակը։ Եվ ասում են ինքը ենթագիտակցությունն այլևս հասկանում է, որ իրենք քիչ ժամանակ է մնացել, չնայած նրան, որ օրինակ Ալեն Սիմոնյանն ասում է, դուք որպես ընդդիմություն իրենց համար աստծո պարգևեք։ Խնդրեմ ես մասով ձեր։ Ախր ոչ կարելի Ալեն Սիմոնյանին հավատալ։ Ալեն Սիմոնյանը մեկ աղդամցի, մեկ ադրբեջանցի, մեկ հայ, այնքան լճի կողնորոշել ինչի՞ վերջ, ասենք դրա ոչ կարելի հավատալ, կամ ինչ որ բանի տեղ դրել է, զարմանում եմ ուղղակի։ Հենց մյաթել մեկնաբանություն ուզել դրա հետ կապված։ Ինչ վերաբերվում է իրենց երկար ու կարճ մնալու, իրենց ամեն վարկյանը մեր երկրի համար տասնյակ կորուստ ներաբերելու, որը մենք հետո տարիների ընթացքում պիտի կարողանանք վերականգնել։ Բանաձևը է սա։ Իսկ իրենց ինչքան ժամանակ ա մնացել, իրենք ինչքան երկար ստեղ մնան, իրենց պատիժ այնքան ավելի արդար ճանապարհով ա կազմակերպելու, եւ այն արդարացի անհանդուրժողականությունը, որ մեր հասարակությունը ունի սրանց նկատմամբ, միայն ավելանալու է։ Իրանք դա ինձից լավ գիտեն։ Դրաမှန် էսպես կարճած ՊՊՑ պետը արդեն զենք ունի, պետք է մկրակի մեր վրա, որ Նիկոլի աթորին մոտիկ չգանք։ ՊՊՑ պետի տեղակալը զենք ունի, պետք է մենք մոտիկ չգանք։ Մնացելա վարորդներ զենք ունի, չէ՞ց վստահեմ ինքն էլ ունի եւ բոլոր, ասենք չեմ, Նիկոլ Փաշինյանի տան սպասարկող անձնակազմներ զենք ունենա, այո, իրենց էլ պետք է ամրակցվի այդ զենքը, որ հանկարծ Նիկոլ Փաշինյանի աթորին ոչ մեկ մոտ չգա։ Երեք
անկախության օրն էր Հայաստանի Հանրապետության։ Ես ենթադրում եմ, թե ինչպեսին կլինի այն շքերթը, որը պետք է ղեկավարի Նիկոլ Փաշինյանը։ Ոստիկաններից, հայ ծեծող ոստիկանից, հայի վրա գործ կարող քննիչից եւ իր ՊՊՑ պետից, ով որ զենքը կիրառել է եւ կհպարտանա, թե քանի հայ գնդակահարեց Նիկոլի աթոռին մոտ շթողնելու համար։ Շնորհակալություն։